Բարձրացես, սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանի հետ, բարձրացես, պարոն Խզմալյան։ Մինչ մենք այստեղ քննարկում ենք ընդդիմության վրանների, մարտավարական փոփոխությունների, ազգային ժողով վերադառնալ չվերադառնալու, մանդատների ձերկվել չձերկվելու հարցերը, այս հարցերով ենք զբաղված, բավական հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում մեր տարածաշրջանում, թեկուզ եւ այցերի եւ հայտարարությունների տեսքով։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Բաքու անցկացված ֆորումի ժամանակ հայտարարեց, թե Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի եւ Ղարաբաղի կարգավիճակի մասին հիշատակումները միայն նոր խնդիրներ կավելացնեն եւ ավելին։ Հայտարարեց, թե եթե Հայաստանը փորձի կասկածի տակ վերցնել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, իրենց այլ բան չի մնում, քան կասկածի տակ առնել Հայաստանի ամբողջական տարածքային ամբողջականությունը։ Ինչ է կատարվում ձեր դիտարկմամբ։ Մենք գիտենք, որ վերջին հանդիպումներից Երակոմ, հատկապես Բրյուսելյան հանդիպումներից հետո կարծես թե գործընթացները կառուցողական հուն էին տեղափոխվում։ Հիմա ինչը փոխվեց, ինչը Ալիևին նորից վերեց նման կոշտ ռետրոբանության դաշտ։ Դուք կադրեցիք վրանային Օդիսականի ավարտը տեղի ունեցող տարածաշրջանային իրադարձություններին, ես կարծում եմ, սա մի քիչ նման է ձկնորսությանը։ Ես ձկնորս չեմ, բայց գիտեմ, որ կարգը կցելուց այնտեղ այսպես կոչված պապլավոկ հայերեն հասկանալի է, չեմ հիշում այդ խոսքը, եւ փորձառու ձկնորսը դրա շարժումից կամ խորտակումից զգում է, որքան է մեծ ձուկը։ Մոտավորապես սա էլ կատարվում է մեզանում, այսինքն այդ ցուցիչի դերը կատարեցին հենց այս վրանային Օդիսականի ելևէջները, որովհետև դրանք ուղիղ կապված են եւ արտացոլում են տարածաշրջանում եւ աշխարհում տեղի ունեցող խորքային գործընթացները, այն ինչ ջրի տակ է։ Իսկ ինչ է կատարվում ջրի տակ։ Ձեր բերված մեջբերում Ալիևից բոլորիս երևի ինչ-որ դեժավու է հիշեցնում, չէ՞։ Մենք արդեն լսել ենք սա, լսել ենք ընդ որում տարիներ շարունակ, եւ վերջին անգամ մենք նման բաներ լսել ենք պատերազմից հետո, 1.5 տարի անց, կարծես թե այո, նոյեմբերի 9-ից հետոյի հրետարականությանն է նման։ Ուրեմն 1.5 տարվա մեջ ոչինչ տեղի չի ունեցել, եթե 1.5 տարի անց մենք կրկին լսում ենք նույնը, նպատակները նույնն են, հրետարականությունը նույնը, բայց դա նաև նշանակում է, որ ոչինչ չի չհասան մարդիկ, հա։ Ես կարծում եմ, մենք գործ ունենք հերթական մի շրջանի հետ, կրկնվող շրջանի հետ, երբ որ Ալիևին հասկանալի դարձավ, որ նա չի հասնում իր նպատակներին եւ նորից դիմում է ուժի սպառնալիքին։ Բայց այստեղ կա մի շատ կարևոր բայց եւ շատ կարևոր տարբերություն։ Բացարձակապես այլ է հիմա միջազգային իրավիճակը, այլ նախագահ է Միացյալ Նահանգներում, այլ իրավիճակ է Ռուսաստանում եւ Թուրքիայում, եւ Ալիևը բացարձակապես նոր եւ իր համար շատ ավելի ծանր, իսկ մեզ համար շատ ավելի բարենպաստ քաղաքական իրավիճակում որոշ ժամանակ փորձում էր սակարկել, եւ մենք տեսանք, որ վերջին ամիսների հարաբերական անդորը դա Ալիևի, այո, դա Ալիևի փորձն էր արևմուտքի հետ սակարկել, եւ սակարկման գլխավոր գինն էր Արցախը, իսկ Ռուսաստանի համար Սյունիքը այնպես էլ մնաց չիրականացված նպատակ։ Ահա ինչու հիմա, հասկանալով, որ արևմուտքը չի գնա սակարկման Ռուսաստանի հետ եւ առանձին Թուրքիայի հետ չի գնում սակարկումների, որովհետեւ երկու բռնապետներն են եւ Պուտինը եւ Էրդողանը տարբեր առիթներով, սակայն նույն սակարկումն են անում արևմուտքի հետ։ Եվ Ալիևը, որը իրեն դարձրեց այս երկու բռնապետությունների յուրահատուկ պատանդը, փորձում էր դուրս գալ նրանց ստվերից, եւ վերջին ամիսներին մենք տեսնում ենք, որ նա սիրաշահում է, նա փորձում է սիրախաղ սկսել, վերսկսել արևմուտքի հետ, բայց ըստ երևույթի վերջին այցելությունները բարձրաստիճան պաշտոնյաները, որոնք հիմա էլ են Բաքվում եւ այնտեղից գալիս են Երևան,
Ըստ երևույթի հիասթափեցրին Բաքվի բռնակալին։ Հանդիպումից հետո այս հայտարարությունները հնչեցին ամիջապես։ Որովհետև նա չստացավ այն երաշխիքները, որի վրա կառուցում էր վերջի ամիսների իր քաղաքականությունը։ Այդ դեպքում ինչ հաշվարկով, ինչ արդյունքների ակնկալիքով է նման հայտարարություններ անում։ Սյունիքի մասին ասացիք, հայտարարության մեջ Սյունիքին էլ ակնարկ կար, որ եթե մեր տարածքային ամբողջականությունը չի կասկածի տակ է դնում Հայաստանը, մենք էլ կտնենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը, Սյունիքը սովետական միությունն է կտրել մեզանից եւ Զանգեզուր ենք իրենց։ Միշտ առաջարկում եմ ուշադրություն դարձնել, թե որտեղ է արվում Ալիևի այս կամ այն հայտարարությունը։ Սա ֆորումի ժամանակ է արվել, Բաքվի 9-րդ գլոբալ ֆորումի ժամանակ։ Այո, Բաքվում նա խոսում է շատ հանդուգն, այո, Բրյուսելում փոխվում է, բացարձակապես փոխվում է, դա շատ հեշտ է նկատել, այդպես որ պետք չէ խուճապի մատնվել, ընդհանրապես պետք չէ խուճապի մատնվել, որովհետև կրկնում եմ, այն ամենակարևորը ինչ տեղի ունեցավ այս 1.5 տարվա ընթացքում, բացարձակապես եւ գրեթե 180 աստիճանով փոխվեց միջազգային իրավիճակը եւ սառը գնահատելով մենք պետք է տեսնենք, որ այն հիմա Հայաստանի համար անչափ բարենպաստ է։ Իհարկե բարենպաստ է այն ամենիչով հանդերձ, ինչ մենք կորցրեցինք, մենք չպետք է այստեղ անհիմն լավատեսություն, այո, իլյուզիաներ պետք չեն, բայց սա պատրանք չէ, պատրանք չէ, որ Ռուսաստանը ծանրագույն աշխարհակահաղական բախման մեջ է, պատրանք չէ, որ Թուրքիան եւ աշխարհակահաղական եւ տնտեսական առումով թուլանում է օրեցոր եւ սնանկման եզրին է մոտեցել, ինչպես եւ Ռուսաստանը արագ է մոտենում դրան, այդպես որ մեզ հարկավոր է բացի այլ բաներից նաեւ ռազմավարական համբերություն եւ սառնասրտություն։ Ալիևի այդ սակարկության տրամաբանության մեջ է այն, որ ասում է Ղարաբաղ չկա, կարգավիճակի մասին հիշատակումի միայն խնդիրներ կստեղծի, փոխարենը ես կապահովեմ Արցախում ապրող հայերի անվտանգությունը, կյանքի իրավունքը եւ մնացած բոլոր իրավունքները։ Արևելյան, տվեք ինձ Արցախը, ես կտամ անվտանգությունը, սա սակարկություն է։ Տվեք ինձ Արցախը եւ ես շուրջ կտամ աշխարհը։ Արցախը նրան չասավ։ Այո, մենք կորցրեցինք տարածքներ եւ դա անբեկանելի կորուստ չէ։ Մենք արդեն մեկ անգամ ազատագրել ենք Արցախը եւ շրջակա պատմական տարածքները, բայց հիմա այդ մասին պետք չէ խոսել։ Դրան պետք է պատրաստ լինել։ Իսկ դա տարիների աշխատանք է։ Իսկ միջազգային հանրության արևմուտքի ականջին արժանահավատ է հնչում Ալիևի այդ հավաստիացումը, թե ես կապահովեմ կյանքի իրավունքը, անվտանգությունը եւ այլն։ Այնց դա է մեր խնդիրը։ Մենք հիմա շատ լուրջ եւ ծանր աշխատանք ունենք կատարելու, դիվանագիտական, քաղաքական, իրավաբանական աշխատանք ապացուցելու համար, որ Ադրբեջանը, բռնապետությունը, նույնպիսի ֆաշիստական պետություն, ինչպիսին է Ռուսաստանը եւ Թուրքիան։ Մենք ունենք բազմաթիվ վկայություններ, մենք ունենք խմբեր, որոնք աշխատում են եւ Սփյուռքում, վերջերս այստեղ կայացավ Սփյուռք իրավաբանների շատ հետաքրքիր կոնֆերանս, որը չարժանացավ Հավուր Պաչաճի հասարակության ուշադրությանը, բայց այնտեղ հին գործընկերները Ամերիկայի հայկական համագումարից էին ժամանել, որոնք ժամանակին ես առաջին Արցախյան պատերազմում որպես քաղաքական վերլուծաբան համագործակցում էի այդ խմբի հետ եւ մենք անչափ մեծ գործ կատարեցինք եւ միայն մեկ օրինակ հիշատակենք 907 կոչվող օրենքը, որով արգելվում է Ադրբեջանին զենքի մատակարարումը, դա մեր խմբի 5 հոգանոց խմբի աշխատանքի արդյունքներ, ես պատիվ ունեմ մտնել այդ խմբի։ Հիմա այդ խումբը ընդլայնված, իրավաբաններով ագեցած աշխատում է Ադրբեջանի ռազմական եւ հակամարտկային հանցանքները իմի բերել եւ մենք աշխատում ենք։ Այստեղ աշխատանք կա եւ Հայաստանի ինստիտուտներն էլ աշխատանք ունեն անելու։ 3 թե առաջի օրը Միացյալ Նահանգներում պետք է ուղարի Եվրոպայի եւ Եվրասիական հարցերով տեղակալի հետ զրույցում Հայաստանի մարդու իրավունքների պաշտպաններ խոսել Ադրբեջանի կողմից Արցախի հայերի ամենօրյա իրավունքների ոտնահարման մասին, տեսնենք ինչ կլինի։ Հաջորդ հայտարարությունը արձագանքելու բանում է, հաջորդը վերաբերում է Միչանսկին։ Ալիևը դարձյալ սպառնալիքի լեզվով ասում է, եթե մեզ չապահովեն ազատ մուտք ու ելք,
ապա դժվար է, շատ դժվար կլինի խոսել խաղաղության մասին։ Ինչ ունենք, ընդհանրապես այս հարցի հետ կապված ինչ ընթացքի մեջ ենք։ Ալիևն ասում է, չտվեցիք ինձ ազատ մուտք ու ելք, շատ դժվար է խոսել խաղաղության մասին։ Հայաստանի համար միջանցք չլինելը կարմիր գիծ է, այսինքն միջանցք չլինելու եթե Հայաստանի համար կարմիր գիծ է։ Ռուսաստանն էլ ասում է Հայաստանի սուվերեն տարածքի ճանապարհների պաշտպան, Հայաստանի սուվերենության ներքո, բայց պարզեցված ռեժիմով։ Բարեխաղ է այս ամենը։ Հայաստանը ինքնիշխան երկիր պետք է դառնա, ապագաղութացված։ Ապագաղութացումը նշանակում է, որ Հայաստանը ինքը պետք է վերահսկի իր սահմանները։ Այս պահին Հայաստանում կանգնած են զավթիչ ռուսական զորքեր։ Դա և Հայաստանում, և Արցախում երկար չի տևելու։ Մենք նաև դրան պետք է պատրաստվենք, որից հետո Հայաստանը փակուղուց, պատմական աշխարհակահաղական փակուղուց վերածվել է երկրի տարանցիկ երկրի, իր բոլոր եկամուտներով և բարենպաստ հետևանքներով հանդերձ։ Այստեղ մենք խոսում ենք երկու աշխարհակահաղական նախագծերի բախման մասին. Հյուսիսարավ, որի ջատագովներն են Եվրոմիությունը, Միացյալ Նահանգները, Հայաստանը բնականաբար, Իրանը և Հնդկաստանը։ Առայժմ այս հզորագույն ուժերը, եթե մենք միայն տնտեսական և ռազմական ուժը դնենք նժարի մի կողմի վրա, մենք կտեսնենք, որ դիմացը, ով է դիմակայում դրան, Ռուսաստանը, Թուրքիան և Ադրբեջանը, անհամեմատելի է և հասկանալի է, որ Ալիևի ուղղորդանքները ընդամենը փորձ է վատխաղի պայմաններում լավ դեմ քարքել։ Հիմա թվում է, թե շահարուն ավելի շատ Ռուսաստանն է, սպահին ես նկատում եմ այն, որ արդեն Թուրքիայի հետ սահմանը Թուրքիան դարձել է Ռուսաստանի համար, այս իրավիճակում ուկրաինական ճգնաժամի հետ կապված, Թուրքիան դարձել է Ռուսաստանի համար գրեթե անփոխարինելի պատուհան դեպի աշխարհ։ Պարզապես միակը, որովհետև անգամ Չինաստանը այդքան բարեհամբույր չգտնվեց։ Եվ բնականաբար շահառու լինելով պիտի շտապի, նույնը Թուրքիան, նույնը Ադրբեջանը։ Գիտեք, շտապել այստեղ երևի ճիշտ խոսքը չէ, այո, իրենք շտապում են, բայց տեսեք, դա մի բան չէ, որ մենք մի օրով կամ մի ամսով բացում ենք և հասցնում ենք ինչ-որ բան անել։ Շտապել պետք չէ, որովհետև դա պետք է հարատև, հավերժ ինչ-որ միջանց կլինի, նման բան չկա։ Եվ դրա ապացույցն է այն, որ Ռուսաստանը և Թուրքիան օրեցօր ճկրում են, իրենք թուլանում են աճող և ավելի ու ավելի դաժան դարձող պատժամիջոցների տակ։ Դա էլ մյուս կողմից է ստիպում, որպեսզի շտապեն և ճնշումները ավելացնեն։ Իրենք չեն հասնելու իրենց նպատակին, կրկնում եմ, գոնը այն պատճառով, որ Հայաստանի շահերը այս մասնավոր հարցում, մեզ համար իրականում կարևորագույն ռազմավարական հարցում, համընկնում են անչափ ավելի հզոր ուժերի հետ, և այն հանգամանքը, որ վերջին օրերին մենք տեսանք բավական տպավորիչ ռուսական դեսանտ Երևանում, կարծեմ հիմա Լավրով, Բալոդզին, Զատուլին ընդհուպ մինչև Պատրուշը, որին նույնպես հիմա սպասում են, դա հակակշռվեց պետքարտուղարության բարձրաստիճան պատվիրակություններով և Եվրոպայից, և ես կրկնում եմ, խուճապի մատնվել պետք չէ, պետք է պարզապես անել այնպես, որ մեր շահերը համընկնեն իրական ուժի և իրական ժողովրդավարության աշխարհի հետ։ Չեք թերակնահատում Ռուսաստան, Թուրքիա։ Ես պարզապես չեմ ուզում թերագնահատել արևմուտքի մոտեցումը, շահը, և չեմ ուզում թերագնահատել մեր երկիրը։ Բոլոր վերապահումներով հանդերձ պաշտոնական Երևանը վերջին 4 ամիսների ընթացքում հետևողականորեն շարժվում է այն ճանապարհով, որին մեզ հրավիրեցին դեռևս երբ էր դա, մարտ ամիսներ, հա, ժողովրդավարություն հանուն ժողովրդավարության սամիտին, այո, այդ սամիտի, այդ գագաթնաժողովը, հաջորդ դեկտեմբերին կարծեմ, եթե չեմ սխալվում, դա նշանակում է, որ Հայաստանին կարգել են ժողովրդավարական երկիր, և մենք գտնվում ենք բարենպաստ պայմաններում և ճիշտ պատմության ճիշտ կողմի վրա։ Ընդամենը պետք է զուսպ և համբերատար աշխատել այդ ճամբարում։ Այս թեմայի շուրջ խոսելիս միջանցքի պիտի անդրադառնալ նաև Իրանին, Իրանի դերակատարությանը։ Ինչի մասին են հայ-իրանական վերջին շրջանի ակտիվ շփումները,
ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը Իրանում էր եւ կարծեմ այսօրին վերադառնում, ինչ ակնկալել Իրանից պատասխանը փոքր դադարից հետո կվերադառնանք Վարկյաններից։ Ինչպես եմ ասած Ռուսնե Ֆրինյուզի եթերում, ես զրուցում եմ Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանի հետ, պարոն Խզմալյան, մենք անցանք Իրանի դերակատարությանը։ Մոտավորապես մեր թվարկությունից առաջ 66-65 թվականից, երբ Տիգրանը միաժամանակ Տիգրան Մեծ արքան, միաժամանակ Պրահատ 3-րդի պարթևական արքայի և Պոմպեոս Մագնուսի հետ, Ռոմի հետ պատերազմի մեջ էր և կարողացավ փայլուն դիվանագիտական և քաղաքական ունակություններ հանդես բերելով խաղաղություն կնքել երկուսի հետ, հայ-իրանական, հայ-պարսկական, հայ-պարթևական, ինչպես կամենակ, հարաբերությունները միշտ հանդիսացել են շատ ավելի մեծ ենթատեքստի մասը։ Հիմա էլ հայ-իրանական հարաբերությունները հանդիսանում են Իրան արևմուտք շատ մեծ նախագծի մաս, և մեր հարաբերությունները հիմա լուծվում են Վիեննայում, որտեղ Միացյալ Նահանգները և Եվրամիությունը միջուկային պայմանագիր են շտապում կնքել Իրանի հետ, Իրանի ներսում կա դիմադրություն, ռուսամետ շրջանակները, որոնք դեռ պահպանվել են, դիմադրում են դրան, բայց ուշ թե շուտ, և ես կարծում եմ, որ բավական արագ այդ դիմադրությունը կկոտրվի, և Իրանը բացվելու է արևմտյան շուկաների համար, ահա ինչու է Իրանին պետք Հայաստանը, ահա ինչու արևմուտքին է պետք Հայաստանը, դա Իրանի հետ կոպիտ ասած հյուսիս-արև կրկին, մենք այդ մասին խոսել ենք, Պարսից-ծոց, իսկ դա արդեն բերում է Հնդկաստանին, որպես կարևորագույն միջազգային խաղացող, մինչև Սևծով, և պատահական չէ, որ ես հիշատակեցի այստեղ մեր մեծ արքայի անունը, որտև նրա դաշինքը Պոնտացի Միհրդատի հետ ապահովեց հենց դա, ազատ տնտեսական գոտի և բարգավաճում այդ մեծ տարածքի համար, Սևծովից մինչև Հնդկական օվկիանոս, մինչև Պարսից-ծոց։ Դուք որ հիշեցիք Պարսից-ծոց Սևծովը, ես հիշեցի, որ գրեթե միաժամանակ այն պահին, երբ որ Իրանում էր Հայաստանի ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը, Հայաստանի արտգործնախարարն էլ Բուլղարիայում էր, և հիշեցի Հնգակոմ նախագիծը Պարսից-ծոց Սևծով. Հայաստան, Իրան, Վրաստան, Հունաստան և Բուլղարիա, հա, եթե չեմ սխալվում։ Դուք միանգամայն ճիշտ եք, տեսեք… Սա հեռանկար ունեցող է, թե ժամանակի ընթացքում արդեն… Ոչ, պարզապես մեծ դաշինքները ունեն ենթաբաժիններ, և մենք հիմա հենց տեսնում ենք, որ ՆԱՏՕ-ի մեջ ենթադրենք, ձևավորվում է նոր ենթաբաժին, Բրիտանիան իր վրա է վերցնում Արևելյան Եվրոպայի պաշտպանությունը, Միացյալ Նահանգները բնականաբար դիկունքում են Բրիտանիայի, որպեսզի խուսափեն այդ թուրքական խանգարող հանգամանքից, որը զուտ տեխնիկական է և շուտով դա էլ կլուծվի, բայց իրենք ոչ մի օր չեն կորցնում։ Նույնը փաստորեն կատարվում է և տնտեսական առումով։ Այսօր Ուկրաինան և Մոլդովան պաշտոնապես ստացան Եվրոմիության անդամ երկրների թեկնածուի կարգավիճակ։ Վրաստանին մի փոքր հետ են գցել։ Եվ ոչ վերջին հաշվին, իհարկե դա գլխավոր պատճառը չէ, բայց ոչ վերջին հաշվին պատճառը այն է, որ Վրաստանը Հայաստանի հետ է մտնելու։ Ահա ինչու Հայաստան, Վրաստան, Բուլղարիա, Հունաստան, դա այն ենթաբաժիններն են տնտեսական զարգացումների, որոնք տարածաշրջանի ներսում սկզբից ուժեղանալով, հետո արագորեն բացվելու են դեպի մեծ աշխարհաքաղաքական և տնտեսական դաշինքներ, այսինքն Հայաստանին ակնհայտորեն պատրաստում են դրան։ Եվ դա էլ է մի բան, որը պետք է ճիշտ հասկանալ, գնահատել, որը պետք է մեկնաբանել մեր հասարակության համար, որը զգում է իրեն, ոնց որ գեղամեջ կամ, չգիտեմ, սարերում նստած, մենք ենք մեր սարերը ֆիլմի կերպարներ, որոնք խոսում են Ավստրիայից, մեկ էլ Ամերիկայից, մինչդեռ աշխարհը այստեղ է, տեսեք, Երևանում գտնվում են երկու գերտերությունների գլխավոր դիվանագիտական ուժերը, չէ՞,
Մեզնից բացի բոլորը հասկանում են Հայաստանի իրական արժեքը։ Դուք նկատի ունեք Եվրոպայի, հա, եւ Միացյալ Նահանգներից այցելը, բայց միաժամանակ Ռուսաստանից։ Հա, հա, ես էլ պիտի ասեի Ռուսաստանից, հա։ Այո, այո, ասում եմ երկու կողմից էլ, եւ արևմուտքից, եւ Ռուսաստանից, այստեղ հսկայական ուժեր են իջեցված։ Մենք այս ընթացքում զբաղվում ենք ինչ բանով ասես, վրաներ են քննարկում, չտեսնելով Да, տարօրինակ է մի քիչ չի։ Դուք ասացիք, որ այդ վրանները պայմանական անունով։ Հա, բայց դա էլ է պետք հասկանալ, այդ հավկությունը, որը բնորոշ է մեզ կապված այդ ճորջերյա։ Այո, այս ճորջերյա իրադարձությունները ամենակարևորն են, եւ դա պետք է տեսնել, դա պետք է հասկանալ, թե չէ մեզ անընդհատ խոճապի մեջ են պահում, որովհետեւ մենք չենք տեսնում մեծ պատկերը, եւ մեզ թվում է, որ այդ մանր ջղաձգումները ողբերգական են, ճակատագրական են, ոչ։ Դրանք շատ ավելի մեծ գործընթացների մաս են կազմում եւ կրկնում եմ, այդ գործընթացը ռազմավարական առումով անչափ բարենպաստ է մեզ այս պայմաններում, պարտության, ժամանակավոր պարտության պայմաններում, որովհետեւ միայն այս գործընթացի շրջանակներում մենք կկարողանանք հասնել հաղթանակի։ Մի փոքր բացեք վրանների եւ ստորջերյա զարգացումների կապը։ Հույս ունեմ դա բոլորին հիմա ակնհայտ է, սա հերթական մահապորձ էր հայոց պետականության դեմ, որը պատրաստված էր Մոսկվայում, որի մասը պետք է կազմեր մի կողմից այս վրաններում գործող 5-րդ չարասյունը, պայմանավորվենք այդպես անվանել, մյուս կողմից այստեղ պետք է լիներ Ադրբեջանի հարձակում ապրիլի վերջին եւ մայիսի սկզբին, ահա ինչու Ալիև հիմա այդքան ջղաձգված է, նա զիջեց արևմուտքի հորդորներին, խելոք իրեն պահել եւ չփորձել օգնել Մոսկվային եւ Երևանյան 5-րդ չարասյանը, եւ նա ուզում էր, որ դա բարձր գնահատե, որ նա ստանա դրա փոխարեն ինչ-որ կոնֆետ, զիջումներ կամ արտոնություններ, ոչինչ չստացավ, եւ ահա ինչու նա հիմա վերադարձավ, միգուցե գլուխը պատով է տալիս, իրեն թվում էր, որ եթե անի այն ինչին հորդորում էին իրեն Ամերիկան եւ Եվրոպան, նա ինչ որ կոնֆետը կստանա, կոնֆետը կստանա, չստացավ, նորից ջղայնացավ, բայց ոչինչ, կարծում եմ, որ Մոսկվան վրանների արդեն չի դիմի, բայց աշնան կողմերը դաշնակոչարյանական ուժերը չեն թաքցնում, որ նոր փորձ են անելու, եւ ես կարծում եմ, որ հիմա Մոսկվայում ընթանում է գեղեցկության մրցույթի պես մի գործընթաց, մրցույթ, դուք վարչապետի ընդդիմության թեկնածու նկատի ունեք։ Ոչ թե վարչապետ, ընդհանրապես ռուսամետ ուժերի ընդդիմության առաջնորդ, այսպես ասեմ։ Այո, այո, ես կարծում եմ, որ մենք մի քանի շաբաթվա ընթացքում կլսենք այդ նոր Ռուսաստանի Կրեմլի նոր ընտրյալի անունը։ Էլի վերադառնալով մեր զրույցի սկզբին Ալիևի հայտարարություններին, մենք խոսեցինք եւ բաներ կային, որ բաց թողեցինք, մի հայտարարությունը վերաբերում էր ԵԱԿ Մինսկի խմբին, հայտարարեց, որ ինքը մեսիջներ է ստացել, որ ԵԱԿ Մինսկի խումբը այլևս չի գործելու։ Տարօրինակ է, որ իր համար դա նորություն է, Պուտինը դա ասում էր, կարծեմ արդեն այդ Եռակողմ հաղազագրի ստորագրումից հաջորդի սկորը, չկա ոչ մի Մինսկի խումբ, Ալիևն էլ էր դա ասել բազմիցս, այդպես որ տարօրինակ է, որ 1.5 տարի անց նա կարծես թե նորություն է ասում։ Չէ, բայց թե հանդիպումներում, հայտարարություններում երբեմն նշվում էր ԵԱԿ Մինսկի խմբի։ Դա միանգամայն ճիշտ է, որովհետև այդ մասին Պուտինը չէ, որ պետք է ասեր։ Այդ մասին մոտավորապես 2 շաբաթ առաջ բացայի բաց ասվեց Բրյուսելում, Եվրոմիության ամենաբարձր մակարդակում ասվեց հետևյալը. Ռուսաստանը այլևս չունի Հարավային Կովկասում, այդպես են իրենք անվանում մեր տարածաշրջանը, ինչը սխալ է, բայց ինչև է, մենաշնոր քաղաքական գործընթացները վերահսկելու, կարգավորելու, այնտեղ չբացվեց ինչ առումով չունի, չունի ոչ ռազմական առումով հնարավորություն, ոչ քաղաքական, ոչ ֆինանսական, ոչ բարոյական։ Դրանով մենք մեսիջը Ռուսաստանից էր ստացել։ Այս անգամ ոչ, Ռուսաստանից դա բազմիցս ասվում էր, բայց ի պատասխան եւ Միացյալ Նահանգները եւ Եվրոպան շարունակում են կրկնել Մինսկի խումբը կա, եւ Մինսկի
Մինսկի խումբը չկա իսկապես, Մինսկի գործընթացը կար։ Պարզապես հիմա Մինսկի գործընթացը իրենք չեն անգամ ուզում անվանել դա Մինսկի գործընթաց։ Հիմա դա Բրյուսելյան գործընթաց է։ Գործընթացը ոչ մի տեղ չի կորել եւ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները ամենաբարձր մակարդակում Բրյուսելյան գործընթաց է, ռուսամետ գործիչների համար Մոսկովյան գործընթաց։ Մոսկովյան գործընթաց է, ճիշտ է, բայց ամեն ինչ կախված է հենց նրանից, թե որտեղից է այդ գործընթացը վերահսկվում։ Եթե Մոսկվայից, ուրեմն մենք իսկապես չունենք Արցախ եւ չենք ունենա անկախ Հայաստան։ Եթե Բրյուսելից եւ Վաշինգտոնից մենք եւ անկախ Հայաստան կունենանք եւ կվերադարձնենք այսպես եկեք մեղմ եւ զգուշ ասենք, մենք կստանանք Արցախը հայության ինքնորոշման իրավունքի իրականացումը, որի հիման վրա մենք կկառուցենք մեր հարաբերությունները Արցախի հանրապետության հետ, իսկ հետագայում նորից կդնենք մեր երկու պետությունների վերամիավորման կամ միացումը անկոչվող խնդիրը։ Նման ծանր իրավիճակում այսպիսի լավատեսական մեկնաբանություն լսելն իհարկե ականջը հաճո է։ Սա միանշանակ իրատեսական ծրագիր է, պարզապես ազգային ծրագրերը պետք է լինեն ոչ թե լավատեսական, իրենք պետք է լինեն ազգային և պետք է լինեն ժողովրդավարական։ Եթե մենք մնանք ժողովրդավարության շրջանակներում, մեր ազգային իրավունքները կիրականանան։ Եթե մենք մնանք ազգային, ազգայնական, ազգայնամոլ ծիրի մեջ, մենք չենք ստանա ոչինչ։ Մենք հարցել խաղաղության օրակարգի, խաղաղության պայմանագրի հետ կապված, Ալիևը դարձյալ ասում է, որ իրենք հանձնաժողով են ստեղծել եւ սպասում են Հայաստանի քայլերին, որպեսզի Հայաստանն էլ ստեղծի այդ հանձնաժողովը, եւ ասում է, եթե կողմերը լավ աշխատեն, ապա հնարավոր է 1 տարվա ընթացքում այդ խաղաղության պայմանագիրը կնքել։ Սա ինչ է ժամանակի սահմանում է, թե էլի շտապողականություն է։ Միգուցե նա շտապում է, չգիտեմ, ամենայն դեպս կրկին վերադառնամ մեր առաջին հարցի քննարկմանը, 1.5 տարի անց նույն կարգախոսները ստացել են բոլորովին այլ բնույթ, որովհետև հնչում են բոլորովին այլ պայմաններում։ Այո, մենք այսօր նույնպես պատրաստ ենք խոսել խաղաղությունից, որովհետև խաղաղությունը մեզ համար հիմա չի նշանակում պարտություն։ Խաղաղությունը նշանակում է քաղաքական գործընթաց, և ինչպես Միացյալ Նահանգները և Եվրոմիությունը բազմիցս ընդգծել են, հարատև խաղաղությունը հնարավոր է միայն տարածաշրջանի հայ բնակչության օրինական և պատմական շահերը նկատի առնելով և հարգելով։ Այլ կերպ խաղաղությունը կվերածվի նոր պատերազմի։ Վարչապետ ազգային ժողովում խոսեց նաև օրակարգի շուրջ համախմբելու մասին։ Ինչ դիտարկումներ ունեք սրա հետ կապված։ Մենք որպես հասարակություն քաղաքական ուժերով հանդերձ, ես որպես վարչապետի բազմաթիվ թերացումներից մեկը կնշեի այն, որ նրան չհաջողվեց քաղաքացիական համերաշխություն հաստատել մեր երկրում, և մասամբ դա իհարկե Մոսկվայի և պրոկրեմլյան ուժերի նվաճումն է։ Ռուսաստանը ոչ մի ջանք չի խնայում, որպեսզի արտահանի Հայաստան քաղաքացիական պատերազմ։ Հույս ունենանք, որ դա չի աջողվի, բայց մենք տեսնում ենք, որ քաղաքացիական պատերազմի տարերը առկա են, և այդ վրանային 44 օրը, որոնք վերջացան օրեր առաջ, ոչ պակաս ողբերգական են Հայաստանի համար, քան 44-օրյա պատերազմը, որովհետև պատերազմը դրսի թշնամուհետ էր, իսկ այս 44 օրը մեզ թշնամացնում են ներսում, և դա շատ ավելի ծանր հետևանքներ կունենա, եթե մեր քաղաքական վերնախավը իր մեջ ուշ չգտնի ազգային համախմբման համար։ Դա, ես կարծում եմ, առաջիկա ամիսների գերխնդիրն է։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, շնորհակալ եմ զրույցին։ Սա Ազատ զրույցներ Ֆրինյուզ եթերում, ես զրուցում էի Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանի հետ, կհանդիպենք։